Բարև ձեզ, ես Ջուլիետա Ստեփանյանն եմ, ես պատասխանում եմ բլից հարցերին Արեգ TV-ի համար։ Իր, որը միշտ ձեզ հետ է։ Ես փողոցից եմ գտել մի պուճուրիկ բրիլոկ արջուկա։ Ինչի մասին երբեք չեք բարձրաձայնի։ Չկա այդպիսի բան, ամեն ինչ ասում եմ։ Օրը սկսում եք ժամը… Ժամը 9-ից, աղոտքով։ Տղամարդու արտաքինում ինչն եք ամենաշատը կարևորում։ Արտաքինից աչքերը։ Բան, որ երբեք չեք անի։ Չեմ ստի։ Ինչից եք վախենում։ Պատերազմից։ Մարդ, ով գիտի ձեր բոլոր գաղտնիքները։ Ամուսինս։ Ձեր ամենասիրելի վայրը։ Գյուղ։ Երազանք, որը դեռ չի իրականացել։ Խաղալ մի ներկայացում։ Չեմ ուզում ասել բեմնակիրը։ Ամենասիրելի ուտելիքը։ Տոլմա։ Սիրելի ֆիլմը։ Մեր մանկության տանգոն։ Սիրելի երգը։ Ռուբեն Հախվերդյանի «Մեր սիրո աշունը»։ Փոքր ժամանակ ինչ եք երազել դառնալ։ Բալետի պարուհի։ Ով է ձեր հերոսը։ Ամուսինս։ Ամենակարևոր խորհուրդը, որ ստացել եք կյանքում։ Երբեք հետ չնայել։ Ինչ է երբեք չեք ների։ Սուտը։ Օղի, գինի, թե կոնյակ։ Ոչ մի բան։ Երազանքների երկիր, որ ցանկանում եք գնալ, բայց չեք գնացել։ Երուսաղեմ։ Երազներին հավատում եք։ Անպայման։ Սնահավատ եք։ Ոչ։ Ուզեիք իմանալ ձեր ապագան։ Ոչ։ Ինչ եք անում, երբ տխուր եք։ Աղոթում եմ։ Ում եք երկրպագում։ Աստծուն։ Ձեր մանկության ամենասիրելի խաղը։ Կլաս։ Կլաս, ոնց են ասում։ Որ պատմական ժամանակաշրջանում կուզեիք ապրել։ Ես կուզեի ապրել… …3000 թվականներին։ Կուզենայի տեսնեի մեր Հայաստանը ինչպիսին կլինի։ Ձեր կյանքի որ շրջանը կուզեիք փոխել։ Ոչ մի շրջան չէի ուզի փոխել։ Ինչն է ձեր կյանքում առաջնայինը։ Սիրելը։ Եթե ոսկե ձկնիկ բռնեիք, որոնք կլինեին ձեր երեք ցանկությունները։ Ես ոսկե ձկնիկին կխնդրեի ինչքան որ պիտի ապրեմ, թող մնամ ես հեքիաթի մեջ, չկորցնեմ հեքիաթս, հեքիաթով էլ գնամ։ Երկրորդ ամենակարևորը, որ շատ կխնդրեի իմ երեխաները ապրեն մինչև խորցերություն, ոչ մի վատուր չտեսնեն, մենք գնանք ու իրանք շատ ծանր չտանեն։ Երրորդը, շատ կուզեի, որ Հայաստանին տեսնեի երջանիկ։ Մարդկային որ որակն եք ամենաշատը կարևորում։ Ազդվությունը։ Որն է ձեր ամենաուժեղ կողմը։ Սերը։ Սեր ասելով ես ամբողջական բան եմ ասում, ոչ թե ուղղակի սեր ինչ-որ, չգիտեմ ինչի նկատմամբ, սեր ամեն ինչի նկատմամբ։ Սիրում եմ ամեն ինչ։ Ինչով կարող են ձեզ խոցել։ Վիրավորել։ Հանկարծ ինչ չվիրավորեն։ Գիտեք ոնց խոցելը, մի ոպե վիրավորելը։ Ես որ վիրավորվում եմ, վախենում եմ դիմացինի համար։ Որ ինձ վիրավորում են, ես վախենում եմ վիրավորողի համար։ Աստված պատժում է ինձ վիրավորողին։ Ապաշխարում եք։ Իհարկե, անպայման։
սկզբունք, որը երբեք չեք խախտի։ Ճիշտ խոսելը։ Ինչպես եք սեր խոստովանում։ Իմ վերաբերմունքով։ Սիրտն է կարևոր, թե ուղեղը։ Սիրտը ուղեղի հետ դարավոր չի առանձնացնել։ Կարոտ, որը ձեզ երբեք չի լքում։ Ունեմ այդպիսի կարոտ, որ երբեք չի լքում։ Աղջիկս։ Կյանքի ամենամեծ կորուստը։ Մորս մահը։ Ամենակարևոր ձեռքբերումը։ Մասնագիտությունս։ Ինչ է անհրաժեշտ կատարյալ երջանկության համար։ Հավատ, սեր։ Կյանքի կարգախոսը։ Միշտ նայիր առաջ։